Բարի երեկո, դուք դիտում եք բաց հարթակը այսօր իմ հյուրը Նեմրա խմբի մենակատար Վան Նեմրանը բարի երեկո։ Եվ այսպես Հայաստանի ազգային ժողովն առաջին ամթերցման պնթունեց պատվավոր կոճումները չեղարկելու մասին նախագիծը քննարկում է բավական թեժ է եղել։ Ոմանց կարծիքով սա ցույց է տալիս, որ մենք զրկվելու ենք էլիտայից, իսկ ոմանց կարծիքով էլ պատվավոր կոճումները տվել են ուզուտ ցանոտ բਾਰੇ կամ սկզբունքով, ինչ որ մեկի հարսանիքին երկում է, ստանում է կոճում։ Խնդրեմ, մեկնաբանեք ձեր կարծիքը։ դե, Կարծում եմ, այս հաստատավոր արտիստների կոչման հետ կապված չափից շատ կարևորություն հատրվում այս թեմային։ Դա կարելի է ասել, եթե մշակույթի բաժնով ենք նայում, եւի հազարերորդական հարցն է դա։ Ու Ու զայ ավելի կարևոր հարցեր քննարկեն, եթե մշակույթի հետ կապ ունի։ Ինչ վերաբերվում է ը mm, որպես այդ երևույթը վաստակավոր արտիստի կոչումը անիմաստ բան է, որովհետեւ դա ոչ քաղաքացուն է առանձնապես հետաքրքիր, ոչ կարծեմ նայev այդ վաստակավոր արտիստներին էլ չի հետաքրքրում, օրինակ այդ 40000 դրամով ոչինչ չի կարա փոփոխություն պո, լինի իրans կյանքում։ ու կարծեմ անիմաստ խոսակցություն عطا։ Բայց անիմաստ, բայց շատ դեպքերում ձեր հենց գործընկերներից էլ կան դժգոհություններ, որինչ ու են չեղարկում այդ պատվավոր կոչումների տրամադրումը, որովհետև դա շատ կարևոր է, այսինքան այն մարդով ժողովրդականություն ավայելում, ինքը պիտի լինի ժողովրդական արտիստ, միևնույն ժամանակ երբ նայում ենք, այստեղ ստացվում է արդյոք Էլվինա Մակարյանը ժողովրդականություն չեր ավայելում։ Դե ժողովրդականությունը ավայելում են ժողովրդի կողմից, ժողովրդի գնահատականով, այլ ոչ ինչ որ պետական շնորներով եւ այլն ժողովրդի ինքնա որոշում ողա ժողովրդական ոք ոչ դուք դες համարու՞մ եք ժողովրդի կողմից սիրված իշխանած չեմ էլ մտածում այդ մասին որովհետեւ ես զբաղված եմ իմ գործով ես անում եմ այն ինչ որ ինձ դուրա գալիս ու փորձում եմ մաքսիմում լավ անել իսկ թե ինչքան մարդ կսիրի ժողովրդական կհամարվեմ թե ոչ դա երկրորդական հարց էն արդեն բայց եստեղ Երևանն է շատ հետաքրքիր ինչպես ես ստացում որ կան շատ օրինակ հերինական երկի հիմնադիրը համարվում նույն Ռուբեն Հախվերձյանը որի ստեղծագործություններից ես լսել եմ հենց նաև ձեր կատարման փել բայց Ռուբեն Հախվերձյանը արձագանք հումբ ժամանակին եմ. որը շատ հայտնի էր արտավազ բայացյան Եղիշե Պետրոսյան ընդ էք գայլվին ամակարան դրանից որևէ մեկը չի ունեցել կոչում եւ ճունի մինչ այս պահը բայց միևնույն ժամանակ մենք ունեն են երկիչներ արմենչիկ որը ունի պատվավոր կոչում։ Այստեղ էս տալ օրինակությունն է հետաքրքիր։ Ճիշտնասած ես DM-ը անվանական կոնկրետ արտիստների անունները ներկայացնելուն, նաև լսեցի ազգային ժողովի քննարկումը ու ինձ դուր չեկավ, որ բացասական երանգով անվանական մարսկան ցանուններ տրվեց, դա վատ երևույթ է իրականում նանվন্ত ազգային ժողովի ամբողջնից։ Իսկ ինչ վերաբերում է հենց օրինակ լավ օրինակ վերեցի Ռուբեն Հաղվերձյանը։ Եթե Ռուբեն Հաղվերձյանը ժողովրդական կոճում չունի, արդեն ամեն ինչ ասում ազգորդական կոճման մասին, որտեղ իմ պատկերացմամբ Ռուբեն Հաղվերձյանը ամենամեծ ժողովրդականություն վայելող երկաաննա մեր ազգի։ Եթե ինքը չունի այդ կոճումը, նշանակում է այդ կոճումը անիմաստ երևույթ ανταնարպես բայց նաև համաձայն չեմ որ մի սանդղակի վրա են բոլորին դասում եթե օրինակ ժողովրդական կոչում ստացել են ուրեմն լոյալ են եղել այդ օրվա իշխանությանը եւ այլն նույն եթե հետ դառնք սովետի ժամանակները մեր մեծագույն արտիստներից շատերը օրինակ մահերմը կրչանը վաստակավոր խորթային միության վաստակավոր արտիստ է եւ չեմ կարծում որ ինչ որ ծառայություն եմ ատուցել ինքը իշխանության սովետական։ Հերմակրտիան Խորեն Աբราհամյան, բարիառի վարթերեսը շատ լավ արտիստներ են բնականաբար եղել եւ այնպես որ համաձայն չեմ այդ մի սանղակի վրա բոլորին դասել դասելու նաեւ parza որ նաեւ ստացել են արտիստներ որոնք բայց օրինակ դուք օրինակ վերեցիք armenchiki օրինակը եթե ռեալ նայեն ժողովրդականություն է ವಹելու ու նման ժանրի երկիչները վայլում են ժողովրդականություն ու սխալ սխալ չի։ Որիշ բան որ պետությունը ուզում է միջամտություն ունենա այդ իր քաղաքացուն ինքը ուզում է քրթի դասիրակի ինչ որ կոնկրետ ոճով ինչ որ արժեքներով եւ այլն։ Ամեն ինչ ամեն ինչի հիմքում կարծեմ այդ արժեհամակարգն է գալիս, որ պետքա պետությունը պետք պետք կողնորոշվի միջին վիճակագրական քաղաքացին ինչ արժեկներ պետք ա գրի ու ըստ դրա արդեն բոլոր ոլորտներում մեխանիզմներ աշխատեն, որ ավելի լավ քաղաքացի ունենանք։ Տեսեք, դուք այ태 խնդիր տեսնում եք ամեն դեպքում, նշում եք, որ armenchic-ը ունի կոչում, որը արթարացված ա ժողովրդականությունով ավալում, բայց ամեն դեպքում այն որ առանց անուններ տալու որ այդ երաշտությունը ժողովրդականությունով ավալում, այստեղ նաև խնդիր կա դ դե, իմ տեսանկյունից որպես երաժիշտ խնդիր չկա այսինքն ես օրինակ զբաղվում եմ տվյալ ոճով ես ռոք երաժշտությամբ եմ զբաղվում ինձ հաճելի է դա ես անում բայց պետությունը պետքա որոշի իր համար դա խնդիրա թե չէ այսինքն եթե պետությունը հաշտ է նրա համար որ տվյալ ոճի երաժշտությունը ամենապոպուլյարն է մեր երկրում ուրեմն խնդիր չկա այսինքն պետքա կոնկրետ որոշել ինչպիսի քաղաքացի, ինչ արժեքներով քաղաքացի, ինչ պետքան, ենք, մշակույթ գրող քաղաքացի պետքա ունենանք ու մշակույթը մենակ երկու-ըը չի, մշակույթը ըը պահվածքնա քաղաքացու, ասենք մեքենա վարելու մեջ էլ կարաստան նկատես, կա կարաս, քեֆ անելու մեջ էլ նկատես, թաղում անելու մեջ է նկատես այդ մշակույթը։ Կարծում եմ, սա մի հատ համալիր երևույթ է, որ պետքա տարբեր կողմերից աշխատանք տարվի, որպեսզի կարթված խաղացող ունենanak ոչինչ միջակայակը։ Ձեր զրույցի սկզբում դուք ասացիք, որ սա մշակույթի වලորտին առնչվող հազարերորդական հարց է։ Այո։ Ավելի կարևոր հարցեր ասձ ձերոնք են։ Ես, քանով կարելի է համարել, որ մենք ելենք մշակույթի ինչ-որ միջուղ, ես բնականաբար, եթե ես կասեմ, ես ասեմ սուբյեկտիվ բաներ, կող ասեմ շատ neg մեր වලորտի բաներ ասեմ, թե օրինակ նեմրախումբը եւ նեմրախմբի նման այլ խմբերը ինչի կարիք ունեն ավելի գլոբալ չեմ կարողանա մշակույթի համար ասել թե ինչ պետք է արվի։ Իմ դեպքում իմ ամենամեծ խնդիրը, քանի որ մենք Հայաստանում ստեղծագործող ու մենք որը հիմնականում միջազգային լեզվով է ստեղծագործում ու ապակաս ծերչի վայելում, այդ ամենին չէ, ինչ որ մենք ստեղծել ենք առանց որևէ աջակցության, ինքներես մեզնից կտրելով թեկոս տեսալովակներ նկանոնով եւ այլն այդ մեզ օկնությունա պետք է ամեն ինչը դուրս հանելու որպեսի հայաստանը ներկայացվի նման մշակութային գործիչներով դրսում կարծում եմ դա շատ կարեւոր երևույթ է որովհետեւ մենք պետք է գիտակցենք որ մենք աշխարի մասն ենք կազմում որ փակ այս ճաղճի մեջ չենք մնալու Եվ հենց այստեղից արդյոք չպետք է ենթադրենք, որ ամեն դեպքում պետք է նույն պետական աջակցությունը լինի ավելի vorakyal երաշխտությունը երաժտ, դուրս հանելու, այսպես ասած, արտահանելու ուղությամբ։ Այո, այլ ըլի ուղղի դա սուբյեկտիվ երևույթ է։ Vorak, որնա որ vorakyal ով է որոշում։ Դրա համար ինչ-որ մեկը պետք է պատասխանատվություն վերցնի դրա համար։ Կոնկրետ դրա համար օրինակ գալիս են քաղաքական տարբեր ուժեր, պետք ու, է ու, իրենք ներկայացնեն իրենց ծրագիրը ու մշակույթի հետ կապված է ներկայացնում։ Ես անկեղծ ասած, ես 31 տարեկան եմ այս տարիների ընթացքում երբեք չեմ տեսել, որ մշակույթը ինչ որ կարևոր կետերի մեջ լինի քաղաքական ծրագրերի ու կարծում եմ շատ կարևոր երևույթ այլականում, դրանից բխում է հասարակության ողջացքը, թե ինչպեսի խաղացի ենք մենք ձևավորում։ Խասարակության պահվածքից ավելի քիչ առաջ խոսեցիք մեքենավարելու կultուրայից, ըստաց դա համարելով մշակույթ։ Ինչոր դա համարում է հենց երաժշտության արվեստից հեռանալու հետևանք թե պարզապես դա նորմալ երևույթ է։ Գուցե մենք մտիկ չենք ել եղել այդ երաժշտության ու պետքա դեռ ժամանակ անցնի, դեռ աշխատանքներ տալուեն, որտիսի երաժշտությունը իմ կարծիքով, իմ սուբյեկտիվ կարծիքով շատ մեծ դեր է խաղում արդյունաբերական մեջ։ Եթե մենք նայենք թե օրինակ՝ ված վարող մեքենան շատ անշնորհք բարող խաղացին ինչ երաշխություն է լուսում, ստատիստիկա կարող է իհարկե բացառություններ դնել, բայց դժվար դասական երաշխություն լսելով անշնորհք բավականաց ցույցաբերեն ախտնետեն մեքենայի պատողանից եւ այլն։ Այսինքն, այդքա աճակցվի են արվեստի ճուղերը, որոնք քաղաքացուն ավելի լավն են դարձնում։ Քանի որ վերջին շրջանում շատ է խոսվում այդ մասին, դուք կարծում եք, որ մենք հերացել ենք մեր ազգային արմատներից, արժեհամակարքից, թե ոչ։ Դեռ երկար պետք է մտածվի այդ արժեհամակարքը Yerevan-ա թե չէ։ Ես այդքան վստահ չեմ, որ մենք շատ իդեալական ճիշտ պատասխան ենք ելել ու հետո ինչ որ մի բան մի կետում փոխվելա։ Ես վստահում, կարող է եւ այդպես ա եղել ու ես շատ ուրախ կնեմ, եթե այդպես եղած լինի։ Բայց են որ պետք է աշխատանք տարবি հասարակությանը կրթելու հետ կապված դա բացահայտ երևտա Դուք մի անգամ Ձեր հարցազրույցներից մեկում ասել եք որ սարսափում եմ երբ մարդիկ ռոբոտանում են ու երազանքներ չեն ունենում այո դա արդյունքն է դա դեռ ակտուալ է ցավոք ու դա մենակ մեր երկրին չի վերաբերվում ընդհակառակը աշխարհում է շատ ուժեղ տենդենս է նկատվում ռոբոտացման բոլոր ոլորտներում ինչը ցավալի է ինձ համար։ Երազանքը ամեն դեպքում երազելը ամեն դեպքում համարում եք կարևոր մարթու համար։ Միանշանակ զգացմունքները ու մենք մեր գործունեությամբ ամեն ինչ անում ենք, որ գովազդենք կոպիտ ասած մարտկային զգայարանները, զգացմունքները, որ մարտիկ չմորանան, որ իրենք մարտեն։ Ավելի էմոցիոնալ, այո։ Էմոցիանքե էմոցիաներն էլ տարբեր են լինում, բայց փորձում ենք ավելի դրական էմոցիաները, բայց դա չի նշանակում, որ վարթագույն ակնոցները պետքա կգրեն ու ամեն ինչ լավ տեսնեն, եւ լավը եւ վատը տեսնեն, բայց մարդ արարածը պետքա կարևորը ստեղծագործի եւ սեր տարածի, կարծում եմ գլխավոր հիմքերն են մարդ լինելու։ Ինչու են մարդիկ, ինչպես դուք եք ասում, ռոբոտանում հետս հետե եւ ինչու են, այսպես խուսափում իրենց էմոցիաներ արտահայտելուց։ Երևի այդպես ավելի հեշտ է, հետո կախված է, կարծում եմ, ինչ որ գործոններ ազդում են դրա վրա, ինչ որ որոշ մարդկանց կարող դա պետք է, որ հասարակությունը լինեն ավելի ռոբոտացված, ավելի հեշտ իշխեն այդ շահովորդներին եւ այլն, կարծում եմ ընդհանուր գլոբալ  ինչը բերեց հաջողությամ, չեմ կարի չգիտեմ կարիությունը հենց այդ էմոցիա տալը, գուցե հենց այն էր, որ մարդիկ էմոցիայի են սպասում։ Գուցե դրա կարիքը կար, նեմրանտեմ միゃք հումբը չի կամ միゃք արտիստը չենք մենք որ էմոցիաներ ենք տալիս ու սեր ու բարություն ենք փորձում քարոզել մեր արվեստով, բայց կարծում եմ ամեն դեպքում դեռ մնացել են մարտիկ մեր երկրում, որոնք կարիք ունեն այդ էմոցիաները կիսվելու։ Շատ ուրախ եմ դրա համար։ Մեր մենք պետքա փորձենք այնպես անել, որ մեր գաղապարակիցների քանակը շարտացնենք, թե մեր երկրում, թե ինչու՞ չէ երկրից դուրս ու շատ կարևոր է համարում այդ առումով մեր հայկական ժողովրդական երկերը, որովհետև անգլերեն միջազգային լեզվով ստեղծագործելուց երբոր դրսս դրսի արտասահմանցիները լսում են մեր անգլերեն երկերը, նայev մի քանի հայկական մշակույթ, մի քանի հայկական երկեր ներկայացնելը, հայկական մշակույթ ներկայացնելը մեծ պատիվ է մեզ համար ու միշտ ճերմ է ընդունվում դրսում։ Ես բոլորովին վերջերս լսեցի ճկնախ երազ երկը ծեր խմբի կատարմամբ, հետաքրքիր է Եա ըստ 40 տարի մարտի կետ երկը լսել են Ռուբեն Մաթեվոսյանի կատարմամբ լրիվ այլ ստեղծագործություն է սանկան բոլորովին այլ գործիքավորմամբ ինչ արձագանք եղավ եւ ինչպես էք որոշում որ երկը վերցնել որն է հենց ձեր ձեզ համար ակտուալ որն է ձեր հանդիսատեսի համար սիրելի այդ երկը անկեղծ ասած չափազանց հաջողված է շատ շնորհակալ եմ երկերը ընդնում ենք շատ պատահաբար ես հիմնական մա ակուստիկի թառով տանը

մոտենում ենք սկզբից երբ մենք նարե երկը կամ զիմխորոտիկ երկըանում ենք հիմնականում փորձում ենք npci երկեր անել որ մොරացված են հասարակության կողմից որ դուրսանենք որ վերամշակենք որ նոր սերունդը յերիտասանները մեր հին հայկական երկերը չմորանան նաև ողորոցային ունենք վանաճուտիկը որ ելի ոչ միտեղ կարծում եմ չկար զայնագրված բայց նաև արդեն շատ հայտնի երկեր, որոնք 30 տարի առաջվա հայտնի երկերն են, որոշ այդ տեսակ երկերին են մոտենում ու արձագանքները հիմնականում դրական են բਾਰੇ բախտաբար։ Ինչը նաև տարօրինակ է, որովհետև շատ դժվար է արդեն մարզկան ազանջին սովոր այդ հնչումները փոխել եւ մանավանդ Հայաստանում մանավանդ ռոք գիտարի դիստոշն ավելացնել ու մարկանց դադուրկա Ռուբեն Հախվերձյանի երգերը շատ քչերին է հաջողվում ներկայացնել այնպես որ Ռուբեն Հախվերձյանից հետո դրանք սիրվեն։ Ձեզ դա հաջողվել է։ որովհետև յուրահատուկ մտածումը շատ կարևոր է։ Այս դեպքում դժվար չէի չե, դիպչել հենց հափերձյանական ստեղծագործություններին։ Շատ դժվար էր իրականում, որովհետեւ ես ինքս երբեք չեմ սիրել Ռուբեն Հափերձանի երգերը, երբ որ ուրիշներն են կատարում, միշտ սիրել եմ, որ հենց Ռուբեն Հափերձյանն է իր երգերը կատարել։ Ուղղակի դա է, ես չեմ գնացել ստուդիա ձայնագրել, այդքան ռիսկ չեմ առել այդ երգեին մտնել։ Ուղղակի տանը հերրախոսով ձայնագրված դա ուղղակի ինքս ինձ ձայնագրել է, հետո մի օր եկա, որոշեցի այդ տնային ծայնագրությունները սուղակի հրապարակել եւ ոչ մեր օֆիցիալ YouTube-ի ալիքում, այնտեղ ըտենց կողքից YouTube-յան ալիք է, որտեղ տնային այդ ծայնագրությունները հրապարակել ենք ու շատ ուրախ եմ, որ մարդիկ սիրում են։ Շատ մեծ պատիվ է ինձ համար դա։ Տեսեք, հիմա դուքն երկում եք այնպեսի երաշխություններ կերկայացմակ այնպեսի ստեղծագործություններ, որոնք հայկական, ասես ասած, շատ դժվար ենք ընդունել են շատ հատվածների հատ համար, որով հետև այսօր -որ մենք սիրում ենք մեզմոտ կան շատ մարտիկ, չէ՞, որ ռաբիս ամենահեշտ մարսվող երաշտությունը եւ ամենաեկամտաբերն է, դրա համար նրանք ովքեր սովորաբար համարվում են էստրադային երկիչներ, 1-2 տարի երկելուց հետո նրանց մոդել իհզուկումես որ ինչու ռաբի ստեղծագործությունները, որով հետեւ պահանջար կշատ է լինում հարսանիցներում, կնունքներում երկելու, ավելի շուտ են հարստանում, այս չէ՞ք մտածել այդ ուղղությամբ։ Երբեք չենք մտածել, որովհետեւ դա էլ պետքա կարողանաս անել։ Բյդ Մենք բնույթով շատ հերո ենք այդ մշակույթից։ Փող Բյդ... պետք չի ձեզ։ Փող իհարկե պետքա առաջ, առաջ, առաջին հերթին մեր գաղապարները իրագործելու համար։ Բարեբախտաբար մենք ինքներս ճանանալով ոչ մի մեջ չուն, չգալով հարուստ ընտանիքներից որևէ խմբակների մասնիկ չկազմելով թե կրոնական, թե տարբեր գլոբալիստական եւ այլն քաղաքական ամբողջովին մեր ուժերով մենք կարողացել ենք ձերբերել լսարան, որ հավատարիմ լսարան է եւ լսարանի շնորհիվ կարողանում ենք հոգալ մեր թե կենցաղային ծախսերը, թե նաեւ կարողանում ենք ներդնել խմբի տեսալովակների ծայնագրություններին, ինչը երջանկություն է։ Որիշ բան, որ ինչն ենք մենք համարում, որ մեզ բավարար է այս ցանկում։ Եթե մենք ուզենք շատ ճող ապրել, իհարկե ռոկերացությունով Հայաստանում շատ-շատ դժվար է, բայց կարծում եմ մենք եթե ճող ապրենք, բայց երկենք ռաբիզ, որը մենք մեր սրտին մոտք չէ, մենք երջանիկ չենք լինի։ Դրա համար ես երբեք չեմ քննադատում, օրինակ, ռաբիզ երկիչներին հատկապես նրանց, ովքեր սիրով են դառնում։ Եթե իրենց բնույթը այդպեսին է, եթե իրենք սիրում են այդ երաշցյունը սիրով անում, ես ոչ մի խնդիր չեմ տեսնում այդտեղ, բայց երկը, ընդհանրապես մշակույթը օգտագործել կոմերցիայի համար եւ անել այն, ինչ որ չես սիրում, ուղակի փող աշխատելու համար, լավ չեմ վերաբերվում այդ մոտեցմանը։ Это շատ տարածված երևույթ է Հայաստանում, դրա համար ես ձեզ հարցրեցի, որովհետեւ այդ դեպքում դուք պահանջված կլինեք տարբեր խնճույքների մասնակցել։ Եվ վերջին հարցը, սպյուր, երբ մենք նում ենք յուրաքանչյուրի տարբեր երկրներ միացյալ նահանգներ, եվրոպական երկրներ, ովքեր են ձեր հանդիսատեսը, սփյուռքահայերը թե հենց տեղացիները։ Դա կախված է համերգի ֆորմատից, հիմնականում, եթե ֆեստիվալային ֆորմատ է եւ ֆեստիվալը միջազգային է, բնականաբար քիչ են լինում հայերը, հիմնականում արտասահմանցիներն են լինում, բայց եթե հրավիրող կողմը լինում է հայկական հայերի կողմից են հրաビվում բնականաբար ավելի շատ փյուրքի լսարանը գալիս մեզ լսելու վերջին ամերիկա լոս անջելեսի հիմնականում հայերն էին բայց նաև արտասամանցիներ կան որտեղ հոլիվուդի այդ գլխավոր ակումներից մեկում էր 1000 հոկանոց ամերիկասրահում սրահ. եւ շատ ոգեավորի չեր մեզ համար տաբեր ազգեր տեսնել այդ որովհետև Սփյուռքը միշտ ավելի ժողովրդական, երաշխության սիրահար է եւ դրա համար ավելի բարձ է այնտեղ ներկայանալ։ Պահանջված լինել Սփյուռքում է շատ կարեւոր է նաեւ։ Շատ բարձ է իրականում ես համար կոնկրետ Սփյուռքի հետ կապված, որովհետև Սփյուռքում հիմնականում, քանի որ հայապահպանման խնդիր կա, ավելի ժողովրդական երկեր են սիրում կամ ժողովրդական համարվող, բայց ոչ ժողովրդական երկեր այլազ գերի ժողովրդական երկիր, որը արդեն կոպիտ ասած զարգվում է որպես հայկական, ինչը շատ ված երևույթ է, որովհետեւ մենք լրիվ հերվանում ենք մեր օրինակ կոմիտասի հիմքից եւ գնում ենք լրիվ մուսուլմանական եւ արաբական կողմ ինչը բացարձակ կապ ունի հայ մշակույթի հետ բայց ինչ վերաբերում է մեզ մենք փորձում ենք այդ զուգահեռը անցկացնել եւ թե միջազգային մեր երիտասարդների ռոք խումբ ինչպես մենք ոքեշնջվել ենք բար խմբերից շարունակել այդ ոճը մեր հայրենական երկերով անգլերեն եւ նաեւ զուգահեռ հայկական մշակ, մշակույթը զարգացնել եւ անգամ անգլերեն երկերում ես ասում եմ որ դա միանշանակ հայկական մշակույթ է որովհետեւ Լեզունի ժազգային է, բայց բնույթը ու արմատը հայկական է։ Կատարում է եւս։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ իմ Հյուդն Նեմրա խմբի մենակատար Վան Նեմրանը շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։